Ոչ չէին սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք խոհանոցային ծրագիրը, Նարնիկ Իրակոսյանի աշխարը, YouTube-յան ալիքով։ Հիմա պատրաստել ենք խմոր, այստեղ գնացլա ջուր, աղ և ալյուր։ Հիմա գրտնակել ենք և ձեթ ենք լցնում։ Նորից մեր շեֆ խոհարարը Զարինեն է։ Եվ ինքը ինչ սարքում է, չի մնում երկու վարկյանում։ Հիմա նեկ, ինչ է բուրեկները, պահելա, որ հետո ոտենք։ Ես պատկերացրեք, ենքան զմայլված եմ խոհարարական տաղանդով Զարինեի։ Թամարա լուրջ քեզ պահի, ինչ կմտածեն մեր մասին։ Որ, մենք տվել ենք Զարինեին շեֆ խոհարարի տիտխոսը, ով վրան է լաղի։ Սա կոչվում է շերտավոր հաց, կամ սլայոննի լիպյոշկի ռուսերեն։ Այո։ Վաո։ Ես պատկերացնում եմ, ես էին աչմայի նման ձնչ շերտերով։ Աչմա կարում ես, սարք է Սարինեին։ Չէ, չեմ սարքած, բայց երբ որ մի անգամ նայեմ կսարք։ Բայց ըտեն ինձ խմորապետ, բարակ, բարակ։ Մեր օգնականները գրուպը պաձերշկի նորից Թամարան է։ Թամարան, Արինան։ Արինան, այո։ Եվ իրենք արդեն մի լավ հում խմոր են, կերե չէ։ Հա, գնացեք լվացվեք, իսկ մենք էստեղ Զարինեի հետ կսարքենք այդ խմորը։ Պատամ հասկանում ձեր, պրավդը։ Այո, կպատպենք։ Մի հատ ենք անել, Զար։ Երկու հատ։ Ես են բանի նմանա է, կաթաների ձև կա, որ հանդատ կարակ ենք խսում, սլայոնի խմորը, չէ, բերտանով։ Մի անգամ ես անում ու վսում։ Մի անգամ ու վերա։ Ես մյուսը, երկրորդը, այսինքն ես ամբողջ թավայի չապով ա լինելու։ Հա։ Վաո, մեծ։ Կարանք բան իրե դնենք մեջը, ես մեկի մեջը։ Դնենք։ Լավ թող կդրնակի, ուրեմ շատ բարակ ենք կրտնակում, կլոր։ Ձետն էլ շատ չլցրեցիր։ Չէ, այդքան շատ պետք։ Կաթացրեցիր։ Օթով ա լցնում։ Իսկ խմորը ինչքան մնաց, մի երկու ժամ պետք ա մնա։ Չէ, 20 րոպե հերիք ա, պրոստը մենք բարավ չենք, ուրիշ բան էինք անում։ Մենք որոշեցինք մի շերտավոր հաց և շերտավոր հացի հետ պանիր սարքել, այսինքն երկրորդը պաներով, օգտագործել ենք մի քիչ լորույ պանիր և մի քիչ հետ թել պանիր, կամ չեչիլ, այո, ձետ լցրեցինք, մորացա ասեմ, չէ Զարինե, հա, այս պանիրից, մի քիչ մոտիկ բեր կամերը, այս պանիրից, հա, թել պանիր, իգիթի պանիրն էր, դարձել ենք գովաստ, լսեցիք իգից, մյուս անգամ ձրի կուղարկեք, մենք ձրի ձեզ գովազդում ենք, ես լավն էր չէ հաստատ, ինչու, պանիրը, հա, այդ հորող պորը սպանել ինչի ասնի, իմ ռուբի քոպարը նենց սպանիր էր, սարքում, որ աշխարում ուտում սպանիր չեին սարքում, չէ չի, սենց էպում են է, հա, հենց ինքը, և լորին էր ինքը սարքում, և չեչիլը, մոթալել էր կարում, ամեն ինչ անում էր, բակվասը, այդ չեչիլը շատ էինք սիրում, թել պանիրը, հետո դնելու ենք զարովնեի մեծ, թե դուխովկայի մեջ, չէ, թավայի մեջը ձետ ենք լցնում, այդ պրոցեսը կնկարենք, եսպես սիրուն, պատատում ենք, բալուլ ենք էլ է անում, մի շեղեք, ձետը լցրեցինք, այս առաջինը ուղակի շերտերով
հացն է, մյուսը լինելու է պանրա հացը։ Այսինքն շատ հեշտ բաներից, ոնց որ կրակը շատ, չի վառացի բանը, կարիտ, ամենավերջը, լավ որ թոս ենց մնա։ Եսպես կրտնակում ենք, հա, պաստոր նորից ես կրտնակում։ Ինչի համար։ Եսա կտեսնենք, մենք սովորում ենք և մենք ցենք տալիս, նաև մեր դիտողներին, ոնց են սարքում այս հետաքրքիր շատ համեղ հացի տեսակը։ Մի անգամից ուրելու է այստա։ Կողա շատ կամացացավ։ Մի կիչ է։ Դի կիչ ավելացրում։ Մեկ կիլոգրամ ալուրին գնում է մոտավորապես 200 միլիգրամ գոլջուր և աղ, մոտարապես թեի գթալով երևի, հա, ձար, ահա, հետո խմորը անելուց հետո մի երկու ժամ հանգստանում ախը, մորը այդ ընթացքում մի անգամ գոնե հոնցում եք, նացածը տեսակ, չէ, նոր բան չունենք, երբ գնում խանութի հաց առնում, հենա այս հացը էլի կսարքենք, ընդհանրապես հայրը հացակեր են, ոչ մի ժողովրդի մեջ այդքան չեն չեսի, ինչ սիրուն ավա, պաստա, ոս ես տակի տուրել, գիտեմ կամերան փոխանցումա թե չէ, այս ինչով կարել է ուտել, օրինակ հենց ընեց, թե ինչոր մի բան, հենց ընեց է, ամեն ինչով, տակ-տակ սարուտվում ա, տակ-տակ հետա ուտում ստատնես, Վարքոր դետումը չուցես։ Ինքը որ բանը վայտը։ Դետումը մեծ։ Չէ, նկարել եմ, դրել եմ իմ ալիքումա, յո դիտեք, իմի ճալեց շատ քիչ են դիտեք, այդ մեր գումի շուկանի, հա։ Լավ, արդեն ծույց կտանք պատրաստի ժամանակ։ Շնորակալություն Զարինեին այսքան հրաշք բաղատոտրում սերի համար։ Ահա, մենք արդեն երկրորդն էլ պատրաստեցինք։ Սարան պանի, նա պաներով է։ Նայնի անջատի էլ։ Հա, գազը անջատենք, մաշալ այս սիրունա։ Ահա, հիմա Զարին են կկտրի և կողքից մենք տեսնենք, թե դա ինչ ձևի, վաո, ու եպ վելա, տեսեք, հում խմոր չկա։ Սատքից, սատքից, սկուհուշ, տակա, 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 ինձնեք, մոյ հոտակայի, դե ասեք, իս ինչ հետաքրքիր տեսեք շերտերով, ինչ սիրունա շերտերը, ահա մանչա ինչ այի, արինա, դու սա բաներիս պախցնելու ես այս բաժանորդներիս, նեզ դեմք ես անմուտելու Այսօր մենք խոհանոց ենք բացել, մենք շուտով ռեստորան ենք բացելու, այո, այնպես որ, ոգավ մեր է խուլա, հեմ մի կիս տուր ուտել, պրնի, պին պրնի, խաչապուրի խմորը, կակոյ խրուստյաշի, այս ինչ համովա Զարին է, Ես որ ավելի բարակ բացվի, ավելի համով է, մի բրոստո ծեղանը պուտուր է։ Հա, շատ համով է, ու շատ առագ ալինում։ Սլայոնին է։ Հա։ Մերտ է վոտո անեմ, մի խոսքով, այս այլ
պատրաստեցինք շերտավոր հացը, արակ և շատ համեղ, անուշ արեք։